դաժան մահը հեգնեցին և հպարտ մահով մեր սև կյանքին հայտնվին։ Դուք էիք, որ ազատության տատասկոտ ճանապարհին ցավոտ ու բոսոր մշուշի մեջ հյուսեցիք մեր ամենից գեղեցիկ ու խիզախ երազները։ Դուք էիք, որ ըմբոստության ժայռերի բարձրությունից գահավեժ նետվեցիք ժողովրդի մեծ տառապանքի ծովը, որ մոլեգնած ու մրկացուպ երում էր ձեր ոտների տակ։ Դուք էիք, որ բռնության ու արհավիրքի խեղդող խավարի մեջ ձեր բոցավառ աչքերի հրափայլ բոցով մոլոր ու լքված հոգիների ուղիները լուսավորեցիք։ Փառք ձեզ։ Հազար տարիների արյունի մառախուղի միջից ձեր գլխին տեղացող անթիվ հարվածների տակ դուք քայլում եք անհողդողտ, համառ ու վսեմ դեպի մի վեհագույն, մի սքանչելի նպատակ։ Քայլում եք հետևի-հետ, վիրավոր, խոշտանգված, ձեր հսկա թիկունքին կրելով մի բեռ, որի ծանրության տակ այնքան ազգեր լացով խորտակվել են ու կորել, որպես մրիկներից փշրված հոշու ամպեր։ Հոյակապ բախումների ու հսկայական պայքարի մեջ ձեր բաց ու գունատ ճակատներին կախված մնացին բոլոր զրկվածների, բոլոր դժբախտների հուսացող հայացքները։ Ձեր երկաթ բազուկների գոր հարվածները չարիքի խոլ կամարները դղրդացրին և տանջված հոգիների մեջ ազատության հույզերը փոթորկեցին։ Եվ այժմ, ով ուխտյալ հսկաներ, ազատության խորանի առաջ, ծնրադիր, ձեզ եմ նվիրում ձեր արյունով ցողված այս կարմիր երազները։ Եվ ձեզ, ով անանուն ու կորած մարդիկներ, մութ անտառներում և մռայլ ձորերում ընկած հերոսներ, որոնց վերջին հառաչանքները մրիկներին են պահպրվում, որոնց ոսկորները հողմերն են լիզում հեծեցալով, ձեզ բոլորիդ պաշտամունքի և հիացումի արցունքով և ձեզնով այն վսեմ, այն արյունաներ գաղափարին, որին այնքան սերուններ փարվել են խանդաղատանքով, և որ ահա ձեր շնորհիվ փայլփլում է մեր մռայլ հորիզոնի վրա։ Հարկ ձեզ, խոնար հերոսներ։ Դեր ոչ ոք չգիտեր, որ պատերազմ է լինելու։ Եղբայրության ու համերաշխության կեղծ բարեպաշտների հորինած պատգամները միամիտ յուրահավատ սրտերում դեռ չէին սնքել ու անթիվ հորդոր խնդրագրերի պատասխանները խորհրդային օմոնի ու ազերի տեսքով եկան հաստատելու, որ առաջընթացը վտանգված է, որ Արցախ աշխարհի ապստամբ ոգին դարձյալ պիտի տկարանա, եթե պատվո վարկականունին աներկբա հպատակ հայորդիկ զենքով չհաստատեին իրավունքների իրավունքը։ Հին աստվածները պիտի հնանային, նորերը պիտի անցնեին աստվածանալու ինքնահաչ ճամփան, իսկ նրանք, ովքեր երդվել էին ախտազատվել ստրկության բեռից, հավերժ ապրումի և արարումի անդրդվելի վճիրը սրտում մարտի ելան,
հաղթ ու նհատակ օրինակով ապացուցելու, որ ազատություն Աստվածը պատրանք չէ, ու Հայաստան աշխարը դավթի աշխարն է, հավերժ երկրպագումի առարջության պարգև։ Մերուժան Մոսյան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունու շրջանի 26-րդ մոտարածքային գումարտակի հրամանատար, Դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի անդամ, ուսանում էր պատմության ֆակուլտետում, էջ առ էջ թերթելով հայոց պատմությունը ուզում էր պարզել, ինչու այսպես եղավ, ո՞րն էր ընդհանրացի պատճառը, ինչու է իր Արցախ աշխարը Հայաստան աշխարից բաժան ու անջատված։ Երբ 51 թվականի նոյեմբերի 6-ից ազերիները ալազանով սկսեցին ռմբակոծել Մարտունին, երբ նոյեմբերի 17-ին արկը պայթեց Մերուժանի տան մեջ, նա ընդամենը կարողացավ կնոջն ու Արմինե դստերը տեղափոխել ներքնահարկ ու շտապեց մարտական դիրքերը, որովհետև իրեն տանջող բազում հարցերի պատասխանը վաղուց գտել էր ու գիտեր, վստահ էր, որ միլիոն գործ ունի կնոջ Գենիայի հետ Մարտունու դպրոցում հայոց պատմություն պիտի դասավանդեր, տարբեր հնարքներով պիտի զենք հայթայթեր ու զիներ տղերքին, շրջանային թերթում սպասում էին լրագրող Մերուժանին, զոհված ընկերոջ Աբրիկի ընտանիքին պիտի սատար կաններ, ճարտարի Մաչկալաշենի տղերքը նրա խոսքին էին սպասում, Մուղանլուի ազերիների հարձակումները սաստելու համար արծիվի տղերքին զինամթերք պիտի հասցներ, մտքով, միայն մտքով պիտի հոգար ոտքից վիրավոր Արմեն հոր ու ընտանիքի մասին, պիտի չզգար սովն ու օգնացությունը, Վիլիսի թիկնանքը կարճատև քնի իր դրախտներ, որովհետև միլիոն գործներ ու ժամանակը կարճ էր։ Դաշնակցության գաղափարը ընդհանրապես Մարտունի մոտ գործեց 89 թվականին, էլի հիմնականում։ Այն ժամանակ դեռ դաշնակցական ընկերներ չկային։ Նենց աստիճանաբար այդ գաղափարը դուրս եկավ իր շրջանակներից և դաշնակցության շարքերը մտան ազնիվերի դասարներ, որոնք հենց Ղարաբաղի պայքարի առաջի օրերից էլ իրենց վրա վերցրին Ղարաբաղի հողի ինքնապաշտպանության հարցը։ Մեր խումբը աստիճանաբար մեծացնելով իր շրջանակները դարձել է վաշտ, որի մեջ ընդգրկվում են մոտ 200 ազատամարտիկներ։ Մարտունեցիներին հաջողվել է վերացնել ՕՄՆ-ի հիմնակետեր դարձած մի շարք ադրբեջանաբնակ գյուղեր, այդ թվում ադրբեջանաբնակ Խոջևենդ, Ղարադաղլու գյուղերը։ Վերջին ժամանակներս վերացվեց ազերիների հնագետերը Գյուլապլու և Ավդալ գյուղերի շրջակայքում։ Առաջին զենքեր են Մարտունում, դրանք դաշնակցական զենքեր էին, առաջին ինքնապաշտպանությունը կազմակերպվեց հենց դաշնակցական զենքերով, որը ժողովրդի մի քիչ հույս էր տալիս։ Ժողովրդի վիճակը շատ ծանր է հիմա, ծանր է վիճակը այն փաստով, որ Մարտունին ամբողջ օրերով հրետահար թիրակոցում է, բայց ընդհանուր առմամբ ամենից գլխավոր այն է, որ ինքնապաշտպանության ուժերը նենց պատրաստ են մինչև վերջ կաղնելու թշնամու դիմաց։ Անսասան հավատ ուներ իր սկսած գործի հաղթանակի հանդեպ, որովհետև կողքին ցավ ու հառաչանքի անվերջ հոգսերին հանդիման աներել կանգնած էին դաշնակցական ընկերները, Տողի Վիգենը, Ասկոլկեն, Էրիկը, Արմենչոն, մյուս հավատավորները։ Ազերիների հարձակումները սաստկանում էին, Մուղանլուի և Ամիրանլարի դիրքերից ազերիները անթատ ռմբակոծում էին շրջանի գյուղերը, ավերում էին տները, դպրոցները, գյուղացիները լքում էին իրենց բնակավայրերը, զոհերի թիվն էլ ավելի էր աճում, հարկավոր էր շրջադարձ կատարել, հարկավոր էր ետ վերցնել նախաձեռնությունը,
91 թվականի նոյեմբերին Խոջավենդի ազատագրումով Մերուժանը Աշանի Արմենի, Հովիկի, Մաղոյի, Սահակի, Հայկի, Սոսի, Նելսոնի եւ մյուս կաջորդիների հետ սկիզբ դրեց Մարտունու շրջանի ջուղերի ազատագրմանը։ 91 թվականի դեկտեմբերին խորհրդային զորքերը լքեցին Մարտունու շրջանը։ Ռազմագծում հարձակողական մենաշնորը կտրուկ փոխանցվեց հայկական պաշտպանական ուժերի կողմը։ 92-ի փետրվարին Արաբոտ ջոկատի մասնակցությամբ Մերուժանի վաշտը բացառիկ հաջողությամբ ջախջախեց ազերիների դիմադրությունը և ազատագրեց Ղարադաղում։ 2 օր անց Մարտունու ընդհանուր ժառանգատար Մոնթեի գլխավորությամբ Մերուժանի վաշտը մտավ Վեյսալու։ Պատերազմը Մուսյան եղբայրների կարիքում էր։ Արթուրը Մերուժանի կրտսեր միակ եղբայրն էր։ Անսահման սիրում էր Արթուր եղբորը, բայց նրան խնայելը հրամանատարի ու եղբոր խնդիրներից դուրս էր։ Ավելի, չէր վարանում եղբորն իր հետ մարտի դաշտ տանելիս։ Գումարտակի հետախուզական դասակում էր Արթուրը, ու ցանը վիրավորվեց։ Ապաքինվելուց հետո գումարտակում հանդիպեց Մերուժանին։ Ուրիշ ուղղությամբ կգնաս, ինչ ուզում ես արա, միայն թե կողքիս չլինես։ Եղբորը գրգնուց հետո խիստ ջերմ եղբայրորեն շպրտեց ու հոգնաբեկ դեմքի լռությամբ ավելացրեց այն, ինչի մասին զինվորն իրավունք չունի մտածել ու խոսել։ Չգիտեր, թե որքան էր մնացել, բայց գիտեր, որ չէր խուսափել։ Սևեռում գնում էր այն կիզակետը, որտեղ անձնական օրինակի փաստական վարկ էր պահանջվում, ու շտապում էր սիրտն անամբեր էր։ Շտապում էր Սարոյի, Վանյայի, Մյուրիշենի Ագոյի հետ ժամ առաջ հողի մի կտորել ազատագրել։ Շտապում էր Գիամադինլի, ազերի խուժանին սանձելու։ Իր ասելիքը պիտի հնչեցներ Աղդամում, Ֆիզուլիում, Օրադիզում։ Տղերքին դիրքեր անպայման պիտի հասցներ ու անպայման ինքը, որովհետև միլիոն գործ ուներ, ու Մերուժանը կարող էր այդ անել, միայն չէր կարողանում հիշել Հայկ որդու դիմագծերը, որովհետև ժամանակ չուներ նրան գտնելու։ Գարշում էր թուլության աղտից, որովհետև հոգով զոր էր, մտքով առողջ, ու այդպիսին էլ մնաց նախահարցակ, ըմբոստ ու ինքնիշխան։ 1992 թվականի սեպտեմբերի 1-ին ձևավորվեց Մարտունու պաշտպանական շրջանի առաջին գումարտակը, որի հրամանատարն ընտրվեց Մերուժան Մոսյանը։ Սեպտեմբերի 4-ին Մյուրիշենի գումարտակի հրամանատար Արկադիի անմիջական մասնակցությամբ նորընտիր հրամանատարը նախաձեռնեց Աբդալ Գյուլապլու գյուղերի ազատագրումը, որոնք ասես խրվել էին սահմանի մեջ, էապես երկարացնելով ճակատային գիծը։ Երկարատև ձգձգումներից հետո հոկտեմբերի 2-ին Մերուժանի գումարտակը, համագործակցելով շրջանի այլ գումարտակների հետ, ազատագրեց գրեթե անառիկ դարձած Մուղանլու, Ամիրանլար և Կուրապատկինո ջուղերը։ Այդպիսով չզոհացվեց Մարտունու շրջկենտրոնի և ջուղերի հեռահար ռմբակոծությունների ամենօրյա վտանգը։ Նրա հրամանատարական դիտակետը մարտի առաջին շարքերն էին։ Հեռակապով մարտը վարելը նրա համար չէր, կամ աշան նոր շեգծում էր, կամ ճարտար կարմիր շուկա դիրքերում անձամբ պիտի ստուգեր պահակակետերը։ Բոլոր դիրքերում գիտեին իրենց գիշերային հյուրը Մերուժանն էր։ Հետո պիտի մասնակցեր Քելբաջարի ու Ղուբատլիի մարտերին ու պիտի վերադառնար հարազատ Մարտունի։ 1993 թվականի օգոստոսի 23-ին վերանում էր ամուսնության 5-րդ տարին։ Մտադիր էր ինչ որ ձևով նշել այդ, բայց դիրքերում թերի գործ կար։ Ազերիների դիրքերը արդեն բավականին հեռու էին և հարկավոր էր դիրքերը առաջ տանել և նոր խրամատներ փորել։ Այդ էր պահանջում ռազմական տրամաբանությունը։ Դեռ մի վերջին պահանջ կար նրանից, ու միլիոներորդ գործը կավարտվեր։ Նոր դիրքերի վայրը դրված էր։
վերադառնում էին։ Վիլիսը հասել էր Ռաֆո 4 դիրքին ու լսվեց ականի պայթյուն։ Անկոտրում է դաշնակցականի կամքը ու զոհաբերման մեջ է նրա գերագույն հմայքը։ Քո Գողգոթա տաճարի հիմնասյունը կանգուն է մեր ուժան։ Ու այս է պարտադիր պայմանակո անմահության, որ երդումիտ բարերի պես, որպես օրհներգ, հավերժ պիտի հնչի ազատություն կամ մահ։ Այդ ազատությունը դու տեսար Լաչինում, երբ Արցախը միացավ Մայր Հայաստանին ու կրկնակի տոներ ծնվեց հայք որդին։ Մահն ընդունեցիր հաստատելու, որ ամենայնինչ ոչինչ է ազատության առջև։ Քո Արթուր եղբայրը քո գործը շարունակում է ու ընդլայնել է մեր հայրենի սահմանները։ Քո ընկերները անսասան են դիրքերում, Տավուշից մինչև Հորադիզե այդ դիրքերը ու հայացքները դեպի Մասիս են ուղղել։ Դրախտի բարձունքում մենակ չես, քո հետ Արտակ, Ռուդիկ, Մեհեր, Լևոն ընկերներ են։ Այնտեղ էլ քո գերապատիվ առանձնաշնորհները գործելու են ու հրեշտակները պաշտելու են քեզ։ Սկո ծիսակարգերը քո հետ կապ չունեն, մահերքի ողբերը քեզ հետ չեն առնչվում։ Գիտենք, մեկնումից առաջ հաջորդ միլիոն գործը փոխանցել ես մեր ուժան որդուդ, որին չտեսար, բայց գիտեիր, որ ծնվելու է։ Հանկարծ կանգնեց, կանգնեց անդարձ, ու հայացքը նետեց հարավ, ուր և կար երկ, ու և կար դավ, ուր դարձավ երկ, ցնցիչ քայլերք դարձավ արշավ, և պատմաշունչ բարբերությամբ գաղափարի ծանոթ հաղթերք։ Նա ուժներ մեր, նա մեր ուժներ, մեր ուժաններ։ Սայրը նրան է փոխանցվել։ Հիմա այդ սայրը աշակերտի գրչածայր է։ Հիմա մեր ուժան որդի դեր ուսանում է։ Հետո իր բաժին միլիոն գործը ուսերին պիտի հառնի ու գրչածայրը մոսի դարձնելով իր անելիքի վճռականությամբ պիտի շարունակի մեր ուժան հոր հաղթարշավը։